Նոտարի ծառայություններից մեր քաղաքացիները դեռ դժգոհ են։ Կառավարության այսօրվա նիստի ժամանակ ասել է վարչապետ Իգրան Սարգսյանը, նա նշել է, որ կարճ ժամանակահատվածում նոտարի գրասենյակում պետք է իրականացվեն լուրջ փոփոխություններ։ Կառավարության ղեկավարը տեղեկացրել է, որ շարունակվում է պետական գերատեսչությունների մատուցված ծառայությունների որակի նկատմամբ մոնիտորինգը, իսկ վերջին շաբաթվա արդյունքները ցույց են տալիս, որ նկատելի առաջընթաց կա կադաստրի պետական կոմիտեում։ Մոնիտորինգը մենք շարունակում ենք ծառայությունների։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ վերջի շաբաթվա մեր մոնիտորինգի արդյունքներով էապես դրական ցուցանիշներ են արձանագրվել կադաստրի աշխատանքներում։ Բյուրոկրատական քաշքշուկները վերացված են, ծառայությունները մատուցում են բարձր որակով և քաղաքացիներն էլ գոհ են այդ ծառայություններից։ Նույնը պետք է հիմա մենք ապահովենք նոտարական գրասենյակներում։